Ողջույն, մենք հրազդան մարզադաշտում ենք։ 1971-ին բացված այս մարզադաշտը, որը կառուցվել էր ճարտարապետներ Գուրգեն Մուշեղյանի և Կորյուն Հակոբյանի նախագծով, ի սկզբանե նախատեսված էր նաև համերգների ու երաժշտական միջոցառումների համար։ Առաջին մեծ գրանդիոզ համերգը այստեղ տեղի ունեցավ 1984-ին, դա Ալլա Պուգաչովայի համերգն էր Լեփ Լեցուն տրիբունաների առաջ։ Երկրորդ մեծ համերգը Ձախ Հարութի համերգն էր 1989-ին, միանգամից 2 օր։ Իմ հետևում այն բեմն է, որտեղ արդեն վաղը ելույթ կունենա ֆրանսիացի երգչուհի Զազը։ Հուլիսի 1-ին նույն բեմում կլինի 50 Cent, իսկ հուլիսի 9-ին Led Zeppelin Symphonic նվագախումբը։ Համերգներին ընդառաջ մենք զրուցում ենք փառատոնի ներկայացուցիչ Սոնա Հովանիսյանի հետ։ Սոնա, շատ շնորհակալ եմ, որ այս խառը պահին առաջին համերգից ընդամենը 1 օր առաջ ժամանակ գտաք։ Ես եմ շնորհակալ ձեր ուշադրության համար։ Առաջին հարցս փառատոնի մասին է։ Շատ համերգներ ենք տեսել այս տարիների ընթացքում, հայա փառատոնի անունը առաջին անգամ ենք լսում։ Ինչ է սա, ո՞նց է ստեղծվել, ովքեր են կազմակերպիչները ու ընդհանրապես ինչ նպատակ ունի փառատոնը։ Կազմակերպությունն առասարակ։ Հայան դա իսկապես նոր փառատոն է, բայց հայայի գաղափարախոսությունը եւ նպատակները միշտ ուղեկցել են մեզ մեր ողջ 20-ից ավելի տարիների գործունեության ընթացքում։ Տեսեք, ինչ որ դասական յարության մեջ կատարվեց Երևանյան հեռանկարներ փառատոնի շնորհիվ, որը ոչ մեր արդեն ազգային ձևավորված արժեք է, կարելի ասել։ Նույնը հիմա փորձում ենք ավելի մեծ մասշտաբով անել, այսինքն Հայաստանը դարձավ կենտրոն տարածաշրջանում ԱՊՀ բոլոր երկրների շարքում, որոնց անհամեմատ գերակայություն էր արդեն մեր երկրում, այստեղ են գալիս այլ երկրների նախագահի տիկիններ, գալիս էին մարդիկ համերգներ լսելու, որոնց իրենց երկրներում հնարավոր չէր։ Դա նվաճում էր, որը այդպես տարեստարի կերտվեց։ Հիմա մենք ուզում ենք, որ Երևանը դառնա կենտրոն տարածաշրջանային նաև փոփ մեծ աստղերի։ Գիտեք, այդպես եղել է, որ Հայաստանից գնացել են Վրաստան որոշ դեպքերում։ Հիմա պիտի փորձենք եւ Միացյալ Արաբական Էմիրություններից եւ դեռ Ռուսաստանից բնականաբար եւ Վրաստանից ամենուրեք, որովհետեւ Երևանը ինքը իսկապես արևելքի ու արևմուտքի կենտրոն է։ Եվ եթե նայեք թռիչքների տևողությունը, թե Մոսկվայից, թե Աբու Դաբիից, թե Վիենայից, թե Աթենքից, բոլոր 4 կողմերը տարբեր ուղությունները 2.5-3 ժամ են։ Եվ կարծում եմ, սա կարևոր նախաձեռնություն է, առաքելություն է, ճիշտ է դժվար է սկիզբը, բայց հայան կբերի այստեղ տասնյակ հազարավոր զբոսաշրջիկներ, եւ հայան կդառնա այն բրենդը Հայաստանի համար, որին մարդիկ 1 տարի առաջ ուշի-ուշով կսպասեն, որպեսզի ծրագիրը հայտարարվի եւ իրենք ներկա լինեն։ Նման մեծ մասշտաբային միջոցառումներ կազմակերպելու համար առասարակ ինչքան ժամանակ է պետք, որովհետև կազմակերպել եք շատ գրանդիոզ մի բան եւ այն էլ միանգամից 3 համերգ, 3 շատ մեծ պրոյեկտների, 2 արտիստի եւ 1 խմբի։ Ինչքան ժամանակ եք ծախսել դրա վրա, գաղափարը ի հայտ գալուց մինչեւ արդեն իրականացում։ Տեսեք, գաղափարը խմորվում էր երևի մի կես տարի առաջ, եւ նայում էինք արտիստների ամենակարևորը այս ամենի մեջ համաձայնությունը արտիստների հետ, որ իրենք գան։ Մնացածը տեխնիկայի, լոգիստիկայի, կազմակերպչական հարցեր են, որը իհարկե շատ մեծ է, ծանր է, բայց իրականանալի է։ Եվ երբ որ մենք արդեն երևի 3 ամիս առաջ էր, որ պարզ դարձա, որ հնարավոր է, որ ամենամեծ անուն այս 3-ի մեջ, բնականաբար դա ռեփ երաժիշտն է, դա 50 Cent-ն է, որը որ Հայաստան է գալիս G-Unit-ով, այսինքն դա համարվում է իրեն երբևէ ունեցած ամենածավալուն մեծ համերգներից լիարժեք խմբով։ Մենք նաև վաղուց բանակցություններ էինք վարում Զազի հետ տարիների վեր, արդեն քանի որ մեր ջանքերով են ֆրանկոֆոնիայի վերջին աստղերը եկել Հայաստան վերջին տարիների, վերջերս Գարուի համերգներ, դրանից առաջ տարիներ առաջ Լարա Ֆաբյաններ, Պատրիսիա Կաս, 15 թվականին մենք կազմակերպեցինք Շարլ Ազնավուրի վերջին մենահամերգներ Հայաստանում։ Ուզում եմ ասեմ, որ այդ շարքի մեջ ֆրանսալեզու հայտնի աստղերի Զազի հետ շատ վաղուց ենք բանակցում, բայց ոչ մի տարի չէր ստացվում, եւ հիմա այնպես ստացվեց, որ համադրվեց այս ամեն ինչը նախախնամությամբ, որ ունենանք 3 շաբաթ կիրակի, այսինքն 25-ը շաբաթ օրը Զազի համերգը, եւ հետո ուրբաթօր Դարձյալ Հանգստյան երեկոյի մարդկանց համար, որ կարող են նաեւ այլ երկրներից ներկա լինել, հուլիսի 1-ը եւ հուլիսի 9-ը արդեն Led Zeppelin Symphonic նախագիծն է, դարձյալ շաբաթօր, եւ արդեն այս 3 համերգների շնորհիվ կարող ենք ասել, որ հայան փառատոն է, որը սկսում է իր գործունեությունը։ Երբ որ նայում էի բեմի կառուցվածքը, գրաֆիկը, թե
ոնց է աշխատելու այս տարածքը, տեսա, որ միայն բուն դաշտն է օգտագործվելու, տրիբունաները չեն օգտագործվելու։ Ինչու՞, ենթադրում եմ, որ տոմսերը շատ արագ են սպառվել, մանավանդ 50 cent-ի, այսինքն դեռ հնարավորություն կար էլի տոմսեր վաճառել, ինչու՞ տրիբունաները այդ դեպքում չեն օգտագործում։ Տեսեք, մենք 50 cent-ի հետ պայմանագրում, այս մոտ հստակ ստորագրված նշված է, որ իրավունք ունենք 15,000 ավելից ունկդիր ունենանք։ Եթե դրանից ավել լիներ, պետք էր լինելու լրացուցիչ պայմաններ քննարկել, լրացուցիչ այլ պայմանագիր անել, իսկ 15,000-ը դա այնքանակն է, որ այստեղ շատ լավ տեղավորվում է։ Մենք մի պահ իհարկե որոշում կայացվեց, որ մի մասը տրիբունայի օգտագործվի, բայց դա տեխնիկապես հետևյալ խնդիրներն է առաջացնում։ Ամենաառաջինը մենք ուզում ենք, որ շատ գեղեցիկ նկարահանումներ լինեն իրականում համերգների, լինի բրենդային տեսահոլովակ, որը որ աշխարհով մեկը ցուցադրվի եւ մարդիկ կհասկանան, որ դա Լոնդոնում չէ, Նյու Յորքում չէ, այլ Երևանում է, դա այդ որակ։ Քանի որ միջոցառումն էլ, ինչպես տեսնում եք, նույն որակի է, այնտեղ հիմա 50 cent-ի եւ Զազի համերգները եւ նաեւ Led Zeppelin սիմֆոնիկի բոլորը sold out է Եվրոպայում։ Եվ եթե այդ հատվածները նայում եք, այդ գրանդիոզ գեղեցիկ տոնը նույնը Երևանում էստեղ է տեղի ունենալու։ Եվ այդ տեսահոլովակը, այդ ամինչ արծարծող մեզ որոշակի տեխնիկական տեսքի խնդիր կստեղծեր, եթե լիներ մի մասը տրիբունայի եւ հետո դաշտը։ Դրա համար մենք որոշեցինք, որ ամբողջությամբ դաշտը լինի, որպեսզի պատկերներն էլ գեղեցիկ լինեն, եւ վստահ եմ, որ մարդիկ այդ համերգներից ոչ մեկին նստելու ցանկություն չեն ունենալու եւ իրենք միայն ուրախ կլինեն շարժվելու հնարավորություն ունենալու համար։ Մոտավոր հաշվարկներով որքան տոմս ա վաճառվել, ինչ այս պահին շատ չի մնացել, ու դաշտը ինչպես է բաժանված լինելու տարբեր մասերի։ Տեսեք, թե բեմը, ինչպես տեսնում եք, աջ կողմում է, այնտեղ երկաթներով բաժանումներ կան զոնաների, եւ այն այդ տարբերող մետաղական կոնստրուկցիաները, իրանք Ռուսաստանից են բերվել էստեղ, Հայաստանում դրանից չկա, Վրաստանում էլ չկա, դրանք հատուկ նախատեսված են 10,000-ից ավել մարդկային հավաքի դեպքում, շատ ապահով են եւ մարդկային կյանքի համար իրենք այդպես անվտանգություն են ապահովում, քանի որ շուրգալու հատկություն չունեն եւ անվտանգության աշխատակիցը կանգնում է դրա վրա, դա հատուկ այդպես կոնստրուկցիաներ են, որը որ այսինքն ամեն ինչ արվում է նախ հայան փառատոնը համերգները առաջինը հանդիսատեսի համար է, եւ ամեն ինչ արվում է հանդիսատեսի կոմֆորտի համար, տեսեք, այստեղ կառուցվում են եւ երեխաների համար ինչ որ ժամանցի, այստեղ պիտի լինի ոչ թե պարզապես համերգ, այլ պիտի լինի փառատոնային մտնոլորտ, եւ դա պիտի մարդկանց սիրի սիրել այս տարածքը գալ, որտեղ գիտեք, որ ստադիոնի տարածքը ինքը լքված է, եւ ես գիտեմ, մենք ինչքան ջանք ենք գործադրել գեղեցկացնելու, մաքրելու, ներկելու եւ վերանորոգելու, եւ այս կանաչը չկար հիմա, որ դուք տեսնում եք, այստեղ պարզապես հող էր եւ կանաչ գույնի հետ կանգամ չկար։ Սա ամեն օր ցիստերնաներով ջուրը գալիս են, ջրում են, այսինքն մենք շատ մեծ խնամք ցուցաբերեցինք ստադիոնը նորից վերականգնելու եւ սիրելի տեղ դարձնելու համար։ Մոտավոր քանի տոմս է վաճառվելու ամեն համերգին, ինչքան մարդ է մասնակցելու։ Զազը արդեն համարյա մոտենում է իր ավարտին, այդպես ասած, որովհետեւ ես չափում եմ զուտ այն պայմանագրերով, որոնք կարող ենք մենք դրանից ավել այդպես իրավունք ունենք այդ համերգի հաշվարկով։ Զազին շատ քիչ տոմսեր են մնացել, հիմնականում կան կատեգորիաներ տոմսերի, որ արդեն sold out են, այլևս չկա, խոսքը վերաբերում նաև նստատեղով տեղերին եւ երեք համերգների։ Կարծում եմ, որ մենք հաջորդ շաբաթվա մեջ արդեն ամբողջությամբ sold out կլինենք, որովհետեւ գնալով ինչքան օրերը մոտենում են, այնքան վաճառքը թեժանում է եւ մարդկանց մոտ պանիկա է սկսվում, որ արտիստ է եկավ, կոնկրետ փաստորեն Զազը այս գիշեր արդեն Երևան է ժամանում, եւ մենք վաղը ունենք Մամուլի ասուլիս, որը սկսելու է այստեղ Մարզադաշտում։ Լրատվամիջոցները անհամբեր են եւ ընդհանուր մեր հասարակությունը անհամբեր է տեսնի այս փոփոխությունները, տեսնի խնամված եւ գեղեցկացած Մարզադաշտը։ Դա վաղը պատճառ ունի, որովհետեւ շատ համերգներ այս տարիների ընթացքում չեղարկվել են, այսինքն այո, ցավալի նման փաստեր են գրանցվել, եւ հիմա երբ որ այս վեհաշուկ բեմը տեսնեն մարդիկ եւ տեսնեն, որ արտիստները Հայաստանում են, արդեն կհասկանան, որ այստեղ ամեն ինչ որ հայտարարվել է ամենայն դպս մեր կողմից, ճիշտ է, հայան նոր փառատոն է, բայց մենք 23 տարի այս համերգային եւ փառատոնային գործունեության մեջ ենք, եւ մեր հեղինակությունը բավականին շատ բան է ասում։
Եթե այս թեմային առնդրացանք, եկեք մի անգամից խոսենք, թե ինչպես է կազմակերպված լինելու մարդկանց մուտքը դեպի ստադիոն, այն մարդկանց, ովքեր մեքենայով են գալու, ոտքով, տրանսպորտով, որտեղ են կայանելու, որտեղից որ փողոցից են մտնելու։ Քանի որ քաղաքի կենտրոնին մոտ է տարածքը, այստեղ կայանատեղի խնդիր չունի, մարզադաշտը կայանատեղի չունի այս պահին, եւ կանելու հարց չի լուծվելու։ Պիտի մարդիկ փորձեն ինչ որտեղ իջնեն, ոտով գան կամ մեքենան իրենց իջեցնի եւ անցնի։ Այստեղ մի քանի շերտ անվտանգության կա եւ ազգային անվտանգությունն է եւ ոստիկանության զորքերը եւ այնը բոլորը մեր հետ հիմա համատեղ աշխատում են։ Եթե մի քիչ երկար եք մնում այստեղ, տեսնում եք, որ անընդհատ տարածքով շրջում են, չափումներ են անում եւ մետաղի հանդեպ այդպես ստուգում է անցկացվելու, այնտեղ կա շարք կանոնների, ինչը չի կարելի անել, ինչ չի կարելի վերցնել դեպի համերգի վայր։ Ինչ են կարող բերել մարդիկ իրենց հետ։ Չեն կարող բերել մետաղներ, ինչ-որ կտրող, սուր առարկաներ եւ չեն կարող նաեւ շիշ ունենալ։ Այստեղ նույնիսկ այդ զովացուցիչ ըմպելիքներ, ինչ էլ որ կազմակերպությունները վաճարկ կիրականացնեն, այնտեղ չի լինելու որևէ ապակի տարա։ Բավականին ամեն ինչ արվում է շատ լուրջ պրոֆեսիոնալ մակարդակով, միջազգային ստանդարտներով, միջազգային ստանդարտներով, որպեսզի մարդկանց համար լինի այստեղ բացարձակ անվտանգ, եւ արտիստների անվտանգությունն է բնականաբար առանձին հոգ տարվում դրա մասին, իրենց կարծիքը, իրենց հետագա քայլերը Հայաստանի մասին շատ կարևոր են, որպեսզի սա լինի շարունակական, որպեսզի ավելի մեծ անուններ մենք հյուրընկալենք, եւ հիմա իսկապես շատ մեծ անունների հետ ենք բանակցությունների մեջ, որտեւ Հայան սկսեց, Հայան պիտի շարունակվի, եւ հուսով եմ, որ աշնանն էլ մենք էլի սենց մեծ երաշտական տոն կունենանք, արդեն օգտագործելով նաեւ մեր վերանորոգած աթոռներ այստեղի։ Անունները արդեն հայտնի են։ Ես ձեզ խոստանում եմ, ձեր եթերով առաջին անգամ հրապարակեմ, մենք հիմա շատ հայտնի մի քանի երաժիշտների հետ ենք բանակցությունների, արդեն անցնում ենք պայմանագրային փուլ, հնարավոր է, որ այսօր վաղնել հենց պայմանագրերը ստորագրվեն։ Մի քանի ամիս առաջ իմ ձեռքում էր հայտնվել 50 Cent-ի Rider-ը։ Ինչ ճանապարհով, շատ հետաքրքիր է։ Գաղտնիքա չեմ կարող ասել։ Իմ ձեռքում չէր, ես ամեն դեպս տեսել եմ ու կարդացել եմ որոշ բաներ։ Նրանց համար, ովքեր չգիտեն, Rider-ը դա այդ ոնց կարելի է բացատրել, տեխնիկական եւ կենցաղային պահանջների իրենց ուղեցույցն է։ Այդ ուղեցույցը ու ինքը մի քանի 100 էջանոց էր երևի, ու շատ մանրակրկիտ ներկայացված, թե ինչ պահանջներ կան, այնտեղ ընդհանուր միջև իր սենյակում քանի լիմոն պիտի լինի կտրած, ինչ սրբիճ պիտի լինի եւ տեխնիկական բան։ Դրանք ոնց է կարողացել ապահովել։ Դա ամբողջությամբ լիարժեք արդեն ապահովված է, դրա վրա երիտասարդ էներգիայով լեցուն եւ փորձառու մի մեծ թիմ է աշխատել, բավականին մեծ քանակի մարդկանց, այնտեղ կան խմիչքներ, որ արտ երկրից են իրենք հենց գնել բերել, մերոնք տարբեր ճամփորդությունների ընթացքում վերում էին, որպեսզի հետո խնդիր չառաջանա։ Նույն գարուի կարծեմ Rider-ից էլ խմիչքներ կան, որ ինչ որ առիթով դրսում են, ընտեղից են գնել բերել Հայաստան։ Հայաստանը տեխնիկապես պատրաստ է արդյոք նման մեծ միջոցառումներ ընդունել, որովհետև ձայնային տեխնիկա, լուսային տեխնիկա, նկարահանման տեխնիկա, նման արտիստները շատ բարձր պահանջներ ունեն։ Հայաստանը ունի աուդիո սարքավորումներ, երեք հեռուստատեսություններ նկարում են պահը, որ այդ բոլոր 33 տոննա բարձած մեծ մեքենաներ եկան հասան այստեղ, ճանապարհին էին եւ փարքաստո հասցրեցին ամեն ինչ, եւ հիմա եւս երկու ճանապարհ, երկու մեքենա էլ ճանապարհին է, դա հուլիսի 1-ի համերգի համար են իրենք գալիս։ Աուդիո սարքավորումը ամբողջությամբ live sound ընկերության գալիս է Երևան։ Ես կարծում եմ, որ հայայի ջանքերը մեծ կլինեն նրա համար, որպեսզի մեր երկիրը, մեր պետությունը ունենա եւ ամեն անգամ չվարցակալի այդ ճանապարհը չանցկացնի եւ այդ վճարները չգնան դուրս։ Իսկ լուսային տեխնիկան եւ բեմի այս ամբողջ կառույցը իմ 80%-ով Հայաստանինն է։ Շատ-շատ բաներ են դրսից եկել։ Անտուփ մինչև պիրատեխնիկան, այսինքն սալյուտները եւ կրակներ եւ բոլոր էֆեկտները էլ դրսից է գալիս։ Նման համաշխարհային մեծ համբավ ունեցող արտիստների համերգներից առաջ սովորաբար warm-up-եր են լինում, այսինքն այլ արտիստներ են ելույթ ունենում։ Այո, տեղացի։ Ես գիտեմ, որ ձեզ մոտ նույնպես էս նախատեսված են նման կարճ համերգներ, մինչև բուն համերգը, դրանց մասին պատմեք, խնդրում եմ։ Ես շատ ուրախ եմ, որ մեզ ստացվեց մենեջմենտին համոզել, մենեջմենտներին, բոլոր արտիստների, որ հայ երաժիշտներ լինեն իրենցից առաջ, այս կարևոր, իրենք բեմը կիսեն նման մեծ աստղերի հետ։ Մեր հայ տաղանդաշատ երիտասարդ երգիչներից կլինի Հայաստանը այս տարի Եվրատեսիլում ներկայացրած Ռոզալինը,
Եվ Պարգը, երիտասարդելի տաղանդաշատ շատ հետարքիր հեռանկարային երաժիշտ, եւ 50 Cent-ի համերգից առաջ այստեղ կլինեն մեր հայկական 333 հայտնի խումբը, Ֆելիքսի, Աչիլայի եւ իրենց DJ-ի հետ միասին, եւ Ամերիկայից արդեն ճանապարհին է Հայաստան է գալիս Արմին, դարձյալ հիփ-հոփ ոճի երաժիշտը, որը բավականին հետաքրքիր այդպես ներկայացնում է հայ ամերիկյան ռեփ համագործակցությունը եւ շատ սիրված եւ ճանաչված երաժիշտ է։ Դա լավ լուրեր են, եւ մի լավ լուր էլ ասեմ, որ Զազը ինքը ցանկություն հայտնեց, որ երկերից մեկում լինի դուդուկ, եւ Կամո Սեյրանյանը, հայ դուդուկահար, մասնակցելու է համերգին շաբաթօրվա։ Քանի որ նշեցիք, որ օրինակ մարտիկ իրենց հետ խմիչք չեն կարող բերել, շատ բաներ չեն կարող ներս մտցնել, այս հարցը հաստատ կառաջանա, ներսում ինչ հնարավորություններ են լինելու զովացուցիչ ըմպելիքների, սննդի, ալկոհոլ արդյոք թույլատրվելու է վաճառել թե ոչ, այդ հարցերը ինչպես են կազմակերպվում։ Ես գիտեմ, որ բազմաթիվ հայտնի ընկերություններ հայտ են ներկայացրել այստեղ վաճառք իրականացնելու, ձեր թվարկած ցանկից ամեն ինչ կա այնտեղ, եւ զովացուցիչ եւ ալկոհոլ, որը բնականաբար տարիքային ցենզ ունի վաճառքի, եւ որոշակի սնունդ, այսինքն մարդիկ, քանի որ ժամը 5-ից դռները բացվում են եւ այստեղ լինելու է DJ, այստեղ լինելու է տոնական տրամադրություն, մարդիկ կարող են իհարկե գնել ինչ որ իրենց պետք է, եւ ըմպելիքներ եւ գերակուրներ, ես վստահ եմ, որ անմոռանալի օր կլինի ամսի 25-ը եւ ամսի 1-ը, պատկերացրեք, հարյուրավոր մարդիկ հիմա աշխատում են եւ այդպիսի ջանքեր են գործադրում, որպիսի փառատոնը կայանա։ Ես իմ մասով իմ բանակցություններն եմ վարում, որպեսզի այդ մեծանուն երաժիշները գան Հայաստան, ու այստեղ ժանրը չի դեր խաղում, մեկը ռեփ է, մեկը պոփ է, մեկը ռոք է, այստեղ դեր է խաղում իրենց հայտնիության աստիճանը, այսինքն նույն 50 Cent-ի կալիբրի հայտնի երաժիշտ մեր երկիր չի եկել, դա փաստ է, եւ մենք շարունակելու ենք դա առաջ տանել, եւ հիմա մենք տեսնում ենք համերգը, արտաքին մասը դա համերգն է, բայց իրականում այնքան շատ օգտակար, այսպես ճյուղերով երկրի տարբեր ոլորտների վրա ազդեցություն է ունենում դա, սկսած երկրի հեղինակությունից, շարունակած տուրիզմով եւ տնտեսությամբ, որտեւ երբ որ արդեն տասնյակ հազարավոր մարդիկ են գալիս երկիր, դա կոնկրետ ազդեցություն է ունենում, ժամանցային տուրիզմը սկսում է սնել տնտեսությունը, շատ երկրներ են դա կիրառում, եւ վերջի վերջով արժանապատվության ու երկրի հանդեպ հարգանքի զգացումով, որ մենք բոլորս ենք ուզում, որ դա լինի ամեն մեկի մոտ, որտեւ գիտեք, մինչեւ հիմա մերոնք չեն տեսել, որ այդ արտիստները գան Հայաստան, սա առաջին անգամ է, եւ ես ուրախ եմ, որ դա դառնա մշակույթ, դա դառնա պրակտիկա, ոչ թե զարմանք, ինչպես որ առաջին ընդունվեց լուրը, ոչ թե ուրախություն էր, այլ զարմանք, եւ այդ զարմանքը շատ երկար էր պետք ժամանակ, որ փարատվեր, դա փշտկելու հարցեր են հոգեբանության մեջ մարդկանց։ Մոտավոր հաշվարկներ ու թվեր ունեք, թե որքան տոմս է վաճառվել Հայաստանից դուրս, այսինքն մարդիկ գնել են հատուկ գան Հայաստան համերգին մասնակցելու համար։ Հարյուրավոր տոմսեր վաճառվել են եւ միջին արևելքի երկրներից, ստատիստիկան ավելի մոտ մեզ կհրապարակեն, որտեղ 9 պլատֆորմայով վաճառվում են տոմսերը, Ռուսաստանի Կասիրու իրենց ամենախոշոր տոմս վաճառող ընկերությունն է մեզ հետ պայմանագիր է արել, այնքան լուրջ է դա իրենց համար, որ շարունակական համագործակցության, Ռուսաստանից այնքան շատ են եկողները եւ նաեւ Աստանայից, որ իրենց ավիաուղիները արդեն չարտերային թրիչքների մասին են մտածում, մեզ հետ խոսել էին, այդպես ժամեր օրեր հարմարեցրել, այն զարմանքը, այն սենց այսպես ինքնաբուխ ալիքը, որ Հայաստանում եղավ եւ շարունակվեց տարածաշրջանում, հիմա փորձում է արդեն ավելի պրոֆեսիոնալ ձեռնարկի վերածվի, այսինքն արդեն մարդիկ իմանան, որ ստաբիլ հայան կա, հայայի ծրագրերին կհետևեն, եւ հաշված ամիսների մեջ մենք արդեն այդ փոփոխությունը կզգանք, եւ կզգանք, որ քաղաքում ինչքան մարդ կա կոնկրետ եկած համերգների համար։ Հիմա շատ ինտենսիվ ու շատ ակտիվ դա օրեցօր ավելանում է։ Սոնա, շատ շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար, իսկ ձեզ հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հայա փառատոնի հիմնադիր Սոնա Հովանիսյանի հետ, մնացեք մեզ հետ, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա եւ հետեվեք մեր թողարկումներին համերգների մասին պատմող ռեպորտաժները տեսնելու համար։